arev բոլորներնაც ովքեր մեզ նոր են միացել FM 106-ի եւ կես հաջախությամբ իր աշխատանքն է շարունակում մոդուս վիվենդի հաղորդաշարը՝ տաղավարում աշխատում են հայկո Մինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ մոդուս վիվենդի կենտրոնի տնօրեն դեսպան արապապյանը շարունակում են քաղաքականը առաջին հատվածում խոսում էինք թե ինչ համանատրական փոփոխություններից հետո որն է դրան նպատակը Ադրբեջանում նաեւ խոսում ենք թե կառավարման եւ իշխանապահություն իշխանության ձևավորման ինչ մեխանիզմներ են գործում տարածաշրջանն երկներում կարծես հասանք Հայաստան, պարոն Պապյան, մինչեւ թաղավար մտնելը խոսում էինք այն մասին, որ պարոն Շինյանն է միշտ ասում, հա, մեր հասարակությունը այսօր տրայբալիստական, նեպոտիստական է, այսինքն այդ ձեր նշած, բայց մենք էլ էսպես ասանք, որ Դուք նշեցիք, ես, որ նաեւ ցեղային պատկանելության, չգիտեմ, որ երկրորդական հարաբերությունների, սակայն նշեցիք դուք մինչեւ թաղավար մտնելը խոսեցիք նաեւ սոցիալական Իշխանության ձևավորման մասին, այսինքն երբ հիմքում դրված են ոչ թե բարեկամներ, այլ անկերներ, դա կուրսեցիներ է եւ այլն եւ այլն, այսինքն արյունակցական կապից, արդյոք իմ տպավորությունն է, երբ, երբ նայում ենք նոր ձևավորող իշխանությունը, գրված է, ասենք, այս nahararakaren Karapetyan-ի մանկության ընկերն է, մյուսը իր ծասընկերն է կամ չգիտեմ, այս ընկերության տնորենն է, արդյոք մենք այսպես չենք անցում կատարում ցեղականից դեպի սոցիալական։ Ա կոնը առաջին տպավորությունը այնպես ինչի զեզմոտ։ Նախ ասեմ, որ որևէ որ մեկի հետ ազգակցական կապ ունենալը դա անցանք չէ եւ մեխել չէ։ Բայց քննի այնն է, որ դու պաշտոնես ստանում, ստանում ես քո գիտելիքների, քո աշխատանքային ունակությունների համար տեղ ազգակցական կապ ունեն նրանք։ Ակնհայտ է, չէ՞ որ մեր իշխանության մեջ կան մարդիկ, որոնք եթե չլնեին, օրինակ, ասեմ, մեր Երևանի քաղաքապետը, եթե նա չլներ Վարչապետի տղան, նա ոչ միայն քաղաքապետ չէր լինի, նա կլներ երևի միջին կարգի միջին ինստացիա ասենք բիզնեսմեն։ Եթե ամեն ինչ ճարտար լիներ, նույն ցեղի ազգանյոգույին, ասենք, նախագահի տղան, որը պետական կոմիտեի, չէ, քաղաքականության բանա, ելի նայել այսինքն, ակնհայտა որ նման նշանակումները ծեր ասած տրայբալիստական ցեղ է, այսինքն նույն ցեղից են նշանակում են եւ այլն։ Հետևաբար Այստեղ շատ կարևոր է անձի հատկանիշները, բայց որպես կանոն այդ ցեղային նշանակումները արդար չեն լինում այս դրա մեջ։ Հիմա մյուսը, որ էլի եթե հատկությունները անձի հաշվի չեն առնվում, ասեն նորից ված կլինի, ասենք համակուրսեցներ կամ մարտիկում հետ դու աշխատել ես բայց այստեղ մի այլ դրական բանկ է շատ, շատ ավելի դրական է որտեղ դու նրանց հետ որոշակի աշխատանքային հարաբերությունների մեջ ես եղել կամ գոնե ուսումնական եւ գիտես նրանց գիտելիքների կամ աշխատելու ունակությունները Կա շատ կարևոր հատկ, այսինքն բնականաե եթե մեկը դառնում ավարտչապետ, օրինակ ասենք, բնականա պիտի նոր մարդկանց նշանակի այն միջավայրից, որի հետ աշխատել է եւ գտնումա որ այդ մարդիկ լավ աշխատող են։ Այդ եթե ինքը берումա օրինակի համար, ես է կոնկրետ Կարեն Կարապետյանի մասին ախոսքը, ինքը Գազպրոմից կամ նրա ասենք, Դուստեր, Եղպարքերի, կազմակերպություններից է բերում, այն հատկությանը, որ լավ աշխատողներ են, ողջունելի է։ Բայց եթե օրնակի համար ինքը beri նշանակի մարտկան զուտ են բանի համար, որ ոչ թե լավ աշխատողներ են այն այսինքի չի տղան, այսինքի չի տղան, չէ, մենք այսօր իրավիճակ ունենք օրնակի համար արտաքին գործերի նախարարությունում, որտեղ ասինքն աշխատում ասենք նույն խոստով հարությունյանի փեսան եւ տղան։ Դե եւ այստեղ խնդիրը այն չի, որ այդ մարտիկ արժանին են թե չէ, որտեղ էտ ուրիշ հարց է։ Խնդիրն այնն է, որ այստեղ ակնհայտ Տերիկա հովանավորչություն, այսինքն այդ հատկությունը ակնհայտ է, ակն չէ՞, դրա մեջ։ Ավելինն ասեմ, այստեղ կա հաճախ նման նշանակումների շահերի բախման են բերում, այսինքն, պատկերացրեք, մարտիկ, այսինքն նշանակված են ազգակցական ցերակցան, ասենք դատավոր, դատախարս, չգիտեմ, գործադիրի բան, եւ հիմա այդ մարտը պիտի օբյեկտիվորեն քննի, ասենք ինչպես պիտի կարողանա ազգային ժողովի աջակամարը օբյեկտիվորեն քննի արտաքին գործերի նախարարության աշխատանքը, եթե ազգակցական կապով կապված է շահերի բախումը, նման բաներ ընդհանրապես, այսինքն, անգամ սովետական միության մեջ սուղակի ենթակայությունը արկելված էր։ Օրինակ, այս վերջի դեպքերի առիթով բացահայտվեց որ ոստիկանությունում եւ ոստիկանության զորքերում այդ երանոցյան եղբայրներ, զավակներ, courier-ներ իր այդ աշխատ նemann mi bond sovjetakan mtsan mec hinaravor ch'es da arkhelvats er aysken ugaki yentakayuts'yan tak chen karoghner hatkapes aynpisi tertser vor te rusadravor pashtomner kai vor te et ugaki yentakayuts'yun a mer mot da sovroyakan a tarrel mi banel khrakhusvuma a ev asen vor artgorstakharats'yan zevavorman skzgun deret sovjetakan traditsioner a kai aysinken vor ազգակցականները չեն կարողանալ։ Ավելին, ասեմ որ դեպքեր կան Խորհրդիտական միության ժամանակ, ասենք որ երկու դիվանագետ իրար հետ աշխատում են, ասենք ենթակայության տակ եւ ու տարբեր սերերի համոստանում են, եւ այսպես առաջարկվում էր որ մեկը հիմնականում դա կիններ լինում կամ այլ վարչություն տերապոխվի կամ ինչ-որից դուրս գա համակարգից, որտեղ ենթադրենք դա իր ամուսինը փողնախարարը իսկ ինքը նրա ենթակայության տակ գտնվող բաժնի աշխատակից է։ Հիմա այդ բաժնի վարիչը, ասենք նախարարի կնոջը, ո՞նց է ո, ոնցակ, հրամաններ տալու եւ այլն, դա այսպես է անհարմար իրավիճակը ստեղծվում։ Անհարմար ու ես դա տեսել եմ օրնակ դեսպանատներում, երբ որ օրնակ դեսպանի կինը Փորձում է, այսպես ասած, ռեկավարել դեսպանատունը եւ իշխանություն բանեցնել դիվանագետների վրա, որ սուտերանց որդի դեսպանի կինն որ, դեսպան է։ Եստեղ դեսպանից շատ բան ակահված, որ այդ եսպանը արцоկ կարողանա իր, այսպես ասած, ընտանեկին եւ կնոջի մեկուսի պահի եւ այսպես տեղը դնի, ասկացնի, որ այստեղ ընտանեկան կառավարում չի, ուրիշ բանա, եւ որ հաճախ չի կարողանա։ Այստեղ մենք գալիս ենք այդ ընտանեկան կառավարման մեխանիզմին։ Ինչու ենք սրա մասին խոսում, որովհետեւ նա ինչքան էլ համակարգ փոխվի, որ մենք ուզում ենք խոսում ենք, չե համակարգային փոփոխությունների մասին, և, այդ գործակազմը, այդ դա այդ աշխատողներն են, կադրերն են։ Շատ մանangkին անգամ Ստալին ներճա, որ կադրերն են որոշում ամեն ինչ։ Իհարկե ամեն ինչ չեն որոշում, որտեղ じゃնակ սակտություններ որոշում, բայց շատ բան են որոշում։ Մենք ակնհայտ տեսել ենք դեպքեր, որ նույն իրավիճակում մեկը ծախողել է, իսկ միևնույն իրավիճակում մյուսը աջողել է դա անհատական կարողությունների խթիր կա այս ամբողջի մեջ։ Հետևաբար, երբ որ ազատ մրցակցության եւ օբյեկտիվ չափանիշներով է կատարվում կադրային նշանակումները, ապա դա չի մասի անսխալականալինում, պարզապես սխալվելյույ հավանականությունը քիչանում։ Իսկ եթե բնականաբար արդեն այդտեղ նշանակումները կատարում են ազգակցական, օրգանացական կապերի շնորհիվ, ակնհայտ է որ սխալվող հավանականությունը շատանում է։ Հիմա վերաթարնանք Ալիևների ընտանիքին եւ Մեր շաիրին։ Դա մեզ համար լավお手ւած։ Հարկական շաիրի տեսակետից դա լավ է, որտեղ դա վատը ադրբեջանական շաիրի տեսակետից։ Այսինքն կառավարման համակարգը խնդիրներ ունենա։ Ինչքան էլ Ալիևին հաջողվել է ճշել ընդդիմության, ինչքան էլ հաջողվել է դարտապես այդ վարչական ապարատ իր բռի մեջ փաել, միևնույն է նման նշանակումները դժգոհություն են առաջացնելու՝ տարբեր մարտկաց մեջ, mm. նայev այդ վերնախավի մեջ։ Եվ նաև գայթակություն են առաջացնելու գնալ իշխանապողության, հատկապես եթե ինչ որ մի պատահարով, ասենք Ալիև հայրը մահանա եւ այս Ալիև փոքրին հասնի Իշխանությունը, այստեղ լուրջ հարց կա առաջ ան արդյոք օրինակի համալ բանակը կուզենա ընդཐարկվել իսկ հիշենք որ Ադրբեջանը գոնե մի երկու զինված հերաշրջման փորձ կա, Մութալիբովենն էլ է ձև գցեցին, Էլչիբեինն էլ է ձև գցեցին, այսինքն արդյոք բանակը կընդཐարկվի, հիշենք անցյալ տարի անվտանգության ռեկավարի գլանը ամողջովին ոչնչացված ադրբեջանում այդ վտանգը կա։ Հետևաբար, այսպես ասենք, մեն շայն տեսակետից լավա, որ իրանց մոտ vat լինի։ Որտեւ էլ այդ նաև այս ամենից բացի մեկ ուրիշ վտանգը հասանանում ադրբեջանի համար, որ քչերն են ուշադրություն դարձնում, բայց օրնակ դևալը, այս բառացիորեն մի հոգացեր գրես երկու օրը դրա վրա ուշադրություն դարձեց մի բան որին ես ուշադրություն էի դարձրել դեռևս 2-3 տարի առաջ որովհետեւ մի գիտաժողույի ժամանակ հանդիպեցի ապապականին խելամիտ եւ ասպէս հավասարակշռված ադրբեջանցի գիտնականի դեպի սփյուռսական ցիտնականեր ու մենք քննարկեցինք այդ հարցը խոսել իսլ իսլամիստերի մասին ադրբեջանում Եվ նա կան խտեսումներ անգամ այդ 3 տարի առաջ, որ լրջագույն վտանգ է այսօր Ադրբեջանի համար, անգամ Ղարաբաղի հարցը, չի, այլ իսլամիստների աճն, որտեղ Ղարաբաղի հարցը, այսինքն ի՞նչ է, այսինքն, այսինքն, այսինքն ինչ որ տարածքա կորցրե, որը իր իր վերاسկողության տակ է, դա կհաշնարտի կործրած մնալ, ասես կամ Ադրբեջանը կառանց Ղարաբաղի, ասես կնելի կմնա։ Հիմա եթե խելք ունենային կհաշտվեին, հաշտության պայմանագիր կստորագրեին եւ ամեն ինչ կվերջանար։ Ցավոksորտի չեն անում, որտեւ այս հרץը օկտագործում են շահարկում են ներքին խնդիրներ լուծելու համար, ասես կեն։ Դա mass-ի կորուստ է, Ղարաբաղի կորուստը ինձ համար։ Բայց եթե իսլամիստները գլուխ բարձացնեն, ça կարողալ լինի ամբողջի կորուստ, այսինքն իշխանության կորուստ ամբողջ Ադրբեջանի այդ միասին։ Այ այստեղ արդեն մենք մեր շահերի տեսակետից որ նայում ենք, լավ եւ վատ կողմեր կա, այսինքն իշխանության փոխանցման ժամանակ ինչպես իրենց կպահեն որ դեռ հենց այս նույն իսլամիստների արկայությունը եւս այսպես կախումն իշխանության ձևավորման եւ փոխանցման հետ, որը եւս մեր շարի տեսանկյունից կարեւոր է։ Հարգելի ուն կնդիրներ, քրկին լուրերի թողարկումը լսելու ժամն է, եթե հետեւում եք մենք համացածում հաղորդման շարունակությունը կտեսնենք այս առման անմիջապես ներկայի հատվածում, եթե կայքի միջոցով եք մեզ դիտում, ապա վարկաներ անց կտեսնեք հաղորդման երրորդ հատվածը մենեծը։